Մենք քնած էինք արհեստների դպրոց, այնտեղ տեսեր էինք մողես, ձուկ, օձ, թութ։ Այնտեղ ամեն ինչ կար, օձ, մողես, սյուրիկ, նապաստակ, ամեն ինչ կար, մողես իրո բերանը բացում էր, բայց մենք իրա ձենը չենք լսում։ Լեզուն շատ-շատ կարմիր էր ու փակ էր։ Բաներ, թունավոր օձ էր ու կրեաներ էինք տեսել, թութակներ, ձկնիկները լողանում էին, ձվախոզուկները բանը խնձոր էին լցրել ու բանը կտկտասնելով ուտում էին։